Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինն այցելել է Արարատի մարզի երասխի բնակավայրի սահմանային մի շարք ուղեկալներ։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանության փոխանցմամբ Սերգեյ Կոպիրկինը հանդիպել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնային Անվտանգության Ծառայության Սահմանապահ Վարչության Արարատի Սահմանապահ Ջոկատի հայ և ռուս սահմանապահների հետ։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հայտարարել է, որ ադրբեջանական իշխանություններն ի սկզբանե գործում են միջազգային կանոնների բացահայտ խախտումներով և պատասխանատվություն են կրում օգոստոսի 16-ին Երազխում և Գեղարքունիքում երկու հայ զինծառայողի սպանելու, նրանց կյանքի իրավունքը խախտելու համար։ Պաշտպանն ասել է, որ հիմնավորումները կուղարկվեն միջազգային կառույցներին։ Հաշվի է առնվելու մի քանի փաստարկներ, մասնավորապես, որ ադրբեջանական զինված ուժերը ներխուժել և անօրինական տեղակայվել են Հայաստանի ինքնիշխան տարածքում, Գեղարքունիքում և Սյունիքում։ Պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Հայկ Մամիջանյանը, պատասխանելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարություններին, ասել է, որ Ադրբեջանի իրավունք չունի քիթը խոթել Հայաստանի և իր ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության հարաբերությունների մեջ։ Նա նշել է նաև, որ Իլհամ Ալիևը թուրքական CNN Թուրքիա հեռուստալիքին տված հարցազրույցում ընդունել է, որ ռազմական գործողությունները սկսել է Ադրբեջանը, ինչը շատ կարևոր է միջազգային հանրության համար։ Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության վարչապետ Բորիս Ջոնսոնը շնորհավորական ուղերձ է հղել Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ։ Բորիս Ջոնսոնը հույս է հայտնել, որ այս տարի Հայաստանի վարչապետին Գլազգոյում հյուրընկալելու հնարավորություն կունենա։ Նա վերահաստատել է լիակատար աջակցությունը Արցախի հակամարտության ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո կայուն և խաղաղ կարգավորմանը։ Միջազգային ճանապարհային փոխադրողների ասոցիացիայի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը կոչ է արել մտածել Արցախում աշխատելու հնարավորությունների մասին։ Նա նշել է, որ 44-օրյա պատերազմից հետո ենթակառուցվածքների այրուղիների վերականգնման ուղղությամբ կատարվող ակտիվ աշխատանքների ֆոնին դա կարող է տնտեսական մեծ օգուտներ բերել։ Առավոտյան ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ հաղթանակ կամրջից քաղաքացին իրեն ցած են ետել։ Կամրջի տակ հայտնաբերվել է մոտ 30-ից 35 տարեկան տղամարդու դիտիակի կողքին էլ հայտնաբերվել է անձահաստատող փաստաթուղթ։ Փաստի արդիվ նյութեր են նախապատրաստվում։ Ձերբակալվել են Գորիսի փոխհամայնքապետեր Մենուա Հովսեփյանը և Իրինա Յոլյանը։ Նրանց մեղադրանք է առաջադրվել առանձնապես խոշոր չափի յուրացում կամ վատնում կատարելու համար։ Մենուա Հովսեփյանը մեղադրվում է նաև պաշտոնական դիրքի օգտագործմամբ նախընտրական քարոշչությանը մասնակցելուն կամ նախընտրական քարոշչությանը մասնակցելուն խոչընդոտելու համար։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է Ուրուգվայի արտաքին գործերի նախարար Ֆրանսիսկո Բուստի Ժոբոնասոյի գլխավորած պատվիրակությանը։ Խոսելով հայ-ուրուգվայական միջպետական կապերի մասին, խորհրդարանի ղեկավարը նշել է, որ դիվանագիտական հարաբերությունների հաստատումից ի վեր հաջողվել է ծավալել փոխշահավետ համագործակցություն։ Անդրադառնալով հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացին, Ալեն Սիմոնյանն ընդգծել է, որ Հայաստանում բոլորը գիտեն, Ուրուգվայը հայոց ցեղասպանությունը ճանաչած առաջին երկիրն է։ Այս համատեքստում Ֆրանսիսկո Բուստի Ժոբոնասոն տեղեկացրել է, որ այցելել է Ծիզերնակաբերդի հուշահամալիր և գրառում կատարել պատվավոր հյուրերի հուշամատյանում։ Ազգային ժողովը արտահերթ նիստում առաջին ընթերցմամբ ընդունել է Սևանա լճի էկո համակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման և օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագրերը հաստատելու մասին օրենքում լրացումներ կատարելու նախագիծը։ Այս նախագծով առաջարկվում էր 2021 թվականին Սևանա լճի ջրի բացթողման տարեկան առավելագույն չափաքանակ սահմանել մինչև 245 միլիոն մետր խորանարդ, քանի որ անհրաժեշտություն էր առաջացել մեղմելու հողերի ոռոգման ջրապահովվածության դիֆիցիտը։ Կորոնավիրուսային վարակի դեմ պայքարում ունեցած ավանդի համար Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հրամանագրով հայկական ծագման պականավոր ռուս սրտաբան վիրաբույժ Բագրատ Ալեքյանը պարգևատրվել է Ալեքսանդր Նևսկու շքանշանով։ Բագրատ Ալեքյանը ավելի քան 700 գիտական աշխատությունների հեղինակ է։ Նա արժանացել է Ռուսաստանի կառավարության մրցանակին նորածինների և սրտի բնածին արատներով երեխաների նորարարական տեխնոլոգիաների ստեղծման և ներդրման համար։